Ողջույն սիրելի հայրենակիցներ, ես շարունակում եմ զրուցել Սփյուռքի մեր հանրահայտ գործիչների հետ, ովքեր այս օրերին ապրում են այն ցավը, ինչ որ մենք բոլորս ենք ապրում եւ փորձում ենք գնահատել իրավիճակը եւ նաեւ լուծումներ գտնել։ Այսօրվա իմ զրուցակիցը կինոռեժիսոր, գրող, հրապարակախոս Համլետ Սարգսյանն է, ով հիմա գտնվում է Գլենդելում։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ ձեր ժամանակի համար։ Բարև ձեզ, Արտուր ջան, շնորհակալություն հրավերքի համար։ Մի քանի ամիս առաջ մենք խոսեցինք կորոնավիրուսային այդ ժամանակներ եւ այն ժամանակ այլ պատկերացումներ ունենք եւ ոչ ոքի մտքով չէր անցնում թե ինչ կլինի տարեվերջում, տեսանք ամենադաժանը եւ այսօր մենք բոլորս փորձում ենք հասկանալ թե ինչու եղավ, պարոն Սարգսյան, այն ինչ եղավ Արցախի հետ, Հայաստանի եւ Արցախի մասնատումը եւ նաեւ այն ծանր մարտահրավերները, որ այսօր կանգնած է մեր երկիրը, որի առաջ այսօր կանգնած է։ Նախ կուզեի լսել ձեր գնահատականը, ինչու այդպես հնարավոր եղավ այն խայտառակ պայմանագիրը եւ այսօր էլ կարծես թե դա վերջը չէ, այսօր էլ տարածաշրջանային շատ վտանգավոր զարգացումներ են տեղի ունենում։ Եվ ինչու մենք պատրաստ չենք դրան։ Այո, սիրելի Արտուր, եթե դու հիշում ես, մենք այս ինտերվյուները, որ առաջ իրար հետ արել ենք, միշտ խոսացել ենք այս մասին, այսինքն սա մի կողմից անսպասելի էր, բայց մի կողմից էլ այդքան անսպասելի չէր, որտեղ մենք տեսնում ենք ինչ է տեղ ունենում Հայաստանում, բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն տրամաբանություն եւ քրիտիկական միտք, տեսնում են, որ Հայաստանը ոտքի չի կանգնում եւ ազգը պառակտված շարունակում ապրել, այսինքն հայ ազգը ապրում է հայերեն խոսացող բնակչության հետ, որը որ իր մշակույթի եւ կուլտուրայի հետ կապ չունի եւ անընդհատ ներքին կռվի մեջ է եւ չի կարողանում ձևավորվի իր գոյապայքարը։ Եվ այսօր մենք ունեցանք դրա արդյունքը։ Իհարկե, այս ինչ որ տեղի է ունեցել, նույնիսկ դավաճանություն բառը չեմ կարողանում դավաճանություն բառը նույնիսկ չի գնահատում այդ ահասրսուր պայմանագիրը, որ Հայաստանի վարչապետը ստորագրեց ժողովրդի թիկունքում։ Սա ամենաստորացուցիչ պայմանագրերից մեկն է հայ ժողովրդի պատմության մեջ եւ արված ամենաստորացուցիչ ձևով։ Եվ մենք բոլորս մեզ զգում ենք խափնված, հիասթափված եւ մենք հիմա ամբողջ ազգով ընկած ենք դեպրեսիայի մեջ, ընկճախտի մեջ եւ սրա հետևանքները շատ տարիներ են տևելու, երևի տասնամյակներ կտևեն, որպեսզի այն մարդիկ, ովքեր իրենց հայ են զգում, իսկապես կապված են իրենց մշակույթի հողի հետ եւ ապրում են իրենց ազգի ցավով ու դարդով, կարողանան վերականգնվել այս հարվածից։ Որտեւ մենք այն խմբերից ենք, այն մարդկանցից ենք, որ ողջունեցինք այս վարչապետի մուտքը դեպի հայկական քաղաքականություն, որտեղ նախկին գողերի եւ այդ խուժանների, որոնք որ տիրում էին Հայաստանի եւ հողը, եւ քաղաքականությունը, եւ մշակույթը, եւ կրթությունը տապալել էին հայ ժողովրդի բոլոր իղձերը, պետություն գոյանալու բոլոր իդեաները եւ մենք այս հեղափոխություն կոչվածը, ոնց որ ասած, բաց ձեռքերով ընդունեցինք եւ մասնիկ ենք սրան եւ ամբողջ ամերիկահայությունը ոտքի կանգնեց աշխարհի հայությունները, մենք էլ ասում ենք Քայլերա Մերժի Սերժին, Նիկոլ, գովում ենք իրեն, մտածում ենք վերջապես մեկը եկավ երկրի գլուխ, որ կարող է օգտագործի այս պահը եւ հայ ժողովրդի դարավոր իղձերը վերի մոտիկ ավելի իրականացման, բայց իհարկե արդեն մի քանի ամիս անցել էր իր կառավարությունից, որ մենք տեսանք, որ այս մարդը ոչ թե հեղափոխություն էր արել, այլ կատարեց իշխանապողություն, որտեղ ինքը ոչ մի դատական համակարգի չկպավ, չփոխեց, ոչ մի գողերի եւ ավազակների չձերբակալեց եւ առհասարակ ոչ մի գնահատական չտվեց նախկին խուլիգաններին, որ Հայաստանը կործանում էին, ոչ մի կարգին քաղաքական եւ ազգային ծրագիր չներկայացրեց, բայց իհարկե ես անկեղծաբար պիտի ասեմ, որ ես չէի սպասում, որ պարոն Փաշինյանը կարող է վարակույրների հետևում մի գիշերով այսպիսի խայտառակ պայմանագիր ստորագրի։ Սա նա արեց նույնը, Նիկոլ Փաշինյանը, ինչ որ Սերժ Սարգսյանը, երբ որ բանակցում էր Եվրոպական միության հետ, բայց մի գիշերվա մեջ
ինքը որոշեց եւ Հայաստանը տարավ մցրեց ասիական ռուսների եւ թուրքերի կոշիկի տակ, նույն տեսակի այս սպարոնը առանց հասկանալու, վախեցած, թե հասկանալով, չգիտեմ, մենք ժամանակը կգա, մենք կպարզենք, սա մտածված դավաճանություն էր, թե դավաճանություն էր ելնելով տգիտությունից, չհասկանալով ինչա կատարում, ինչա անում ինքը, բայց որ սա մեր ժողովրդին երևի մի 100-ամյակ հետ գցեց եւ չգիտեմ մեր ժողովուրդը դուրս կգա սրա տակից թե չէ, դա փաստ է, հասկանում ես, մենք այսօր ես ու դու եւ մեր սերունդը տեսնում ենք մի հատ կանգնած ենք մի հատ ճանապարհին, որ ամբողջ հայկական քաղաքակրթությունը կանգնած է լինելու եւ չլինելու փաստի առաջ։ Սա միայն այս մարդու ստորագրածը միայն ինչ որ պատերազմական ճակատամարտի պարտություն չի։ Այս մարդը ստորագրեց մի թուղթ, որով համարում են դա կապիտուլյացիա։ Գիտես ովքեր են կապիտուլյացիա ստորագրել։ Կապիտուլյացիա ստորագրել են ճապոնացիները, երբ որ իրենց վրա գցել էին միջուկային զենք։ Նույնիսկ այդ ժամանակ ճապոնացի զինվորները Ֆիլիպինների անտառներում դեռ մինչև 60-ական թվականները կռվում էին։ Իրես հայտնի տեսանյութեր են, որ այն ժամանակ նույնիսկ իրենց պետք էր իրենց ղեկավար սպաները գային եւ այդ գտնված զինվորներին ասեին, որ պատերազմը վերջացել է 20 տարի առաջ, նրանք կռվում էին մենակով։ Կապիտուլյացիա հայտել է Գերմանիան, երբ որ բան չէր մնացել Գերմանիայից։ Ավերակների մեջ էր ամբողջ երկիրը, ոչ բաննա կար, ոչ մի բան։ Մենք հիմա պատերազմի մեջ ենք։ Ունենք 2.5 միլիոն հայություն Հայաստանում, 6-7 միլիոն արտասահմանում։ Ամբողջ Հայաստանը իրար հետ, ամբողջ հայ ժողովուրդը իրար հետ միացել է։ Սենց միացում չի ունեցել, տեղի չի ունեցել երբեք։ Այո։ Առաջին անգամ պատմության մեջ ամբողջ աշխարհը հակաթուրքական դիրք է գրավել։ Մթնոլորտ էր։ Եթե դուք հետևում եք, այո, դու տեսնում ես ամբողջ Եվրոպա, Միացյալ Նահանգներ, բոլորը ատում են դրանց եւ բոլորը չեն ուզում որ դրանք հաջողության հասնեն։ Եվ տեսնում ենք, որ հայկական բանակը, ինչքան էլ որ այդ բանակը ճիշտ է, շատ վատ բանակ է, խոսանք այդ մասին, բայց իր զինվորները քաջարի, այդ երեխաները եւ մի քանի այդ քաջարի սպաները կռվում են մինչեւ վերջին արյունը այդ 3-4 երկրների բանակի դեմ։ Ինչպես կարելի է այս վիճակում ստորագրել կապիտուլյացիա։ Պարոն Սարգսյան, այդքան մարդկանց չի զայրացրել այդ կապիտուլյացիան, որքան այդ կապիտուլյացիային բերելը։ Այսինքն ի հայտ են գալիս փաստեր, որոնք վկայում են այն մասին, որ ոչ թե որ մենք չկարողացանք կռվել, այլ մենք չենք էլ ուզեցել, որպեսզի կռվենք։ Ես ասում եմ մենք նկատի ունեմ Հայաստանի ղեկավարությունը, սկսած այն բանից, որ զենքերի նախապատրաստում, այսինքն զենքեր են գնել, որոնք չեն օգտագործվել, զենքեր են գնել, որոնք պետքակար չեն եղել։ Այսինքն Հայաստանը չի նախապատրաստվել, պատերազմական վիճակում գտնվող Հայաստանը չի նախապատրաստվել ոչ առաջ եւ ոչ էլ վերջին 2.5 տարիների ընթացքում, որ լավ իմանալով, որ ցանկացած պահի կարող է պատերազմը սկսել։ Եվ ի վերջո նաև պատերազմի այս ընթացքում պարզ է դառնում, որ հատուկ հանձնվել են տարածքներ։ Այսինքն ըստ էության այն թեզը, թե ժողովուրդը չկռվեց, ժողովուրդը փախավ, կամ չգիտեմ, մենք չկարողացանք դիմակայել եւ այլն, նույնիսկ այդ պայմաններում, երբ որ իրենք դրոններով էին, իսկ մենք ավտոմատով պիտի դրոնի դեմ կանգնեինք, նույնիսկ այդ պայմաններում մերոնք կռվել են, դիմադրել են։ Բայց այսինքն եղել է ինչ որ թեզը հետեւյալն է, որ եղել է պայմանավորված պատերազմ, սա է ավելի շատ զայրացնում եւ կապիտուլյացիայից բացի նաեւ այսօր ուզենք թե չուզենք պետք է ընդունենք, որ Հայաստանը իսպար կորցրեց իր ինքնիշխանությունը։ Այսօր Հայաստանի հետ կապված հարցերը չեն որոշում Հայաստանում, այլ որոշում են Մոսկվայում։ Նույն Նիկոլ Փաշինյանի մնալու չմնալու հարցը չի որոշում հենց ինքը Նիկոլ Փաշինյան, այլ որոշում են Մոսկվայում։ Կօգտագործեն այնքան ժամանակ, մինչև իրանց պետք է, հետո կշպրտեն կամ չգիտեմ ինչ կանեն։ Սա է, որ Հայաստանն էլ կորցրեց ինքնիշխանությունը։ Դուք համամիտ եք այս թեզի հետ, այսպես ասեմ։ Բայց ես կարծում եմ, սիրելի Արտուր, որ Հայաստան իր ինքնիշխանությունը վաղուց էր կորցրել։ Հիմա ուղղակի ոնց որ դրա ասած վերջին մեխն էր այդ
դագաղի վրա այսպես ասված, այդ իդեայի վրա, որ մենք ինքնիշխան ենք։ Մեր ինքնիշխանությունը կորցրել է այն օրվանից, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ մեր քաղաքական միտքը ստեղծեց անկախ Արցախ, այդ անկախ Արցախի, այսինքն կիսեցին մեր հայի գիտակցությունը, դարձավ Հայաստանը, Հայաստան եւ Արցախը Արցախցին։ Եվ իբր թե մի առանձին հանրապետություն են ստեղծում Արցախյան եւ խելագարությունը նաեւ նրանում է կայանում, որ Հայաստանն էլ նույնիսկ չի ճանաչում այդ Արցախյան հանրապետությունը։ Սա հանցագործություն էր եւ ուրիշ ձև չէ կարելի նկարագրել դրան, որ հիմա լինի Արցախյան բանակ եւ հայկական բանակ, որ այսօրվա օրով արդեն խոսում ենք ուր էր Արցախյան բանակը, ուր էր հայկական բանակը։ Ոչ, դա հայկական է, ամեն ինչն է հայկական, Արցախն էլ է հայկական, դա մարզ է Հայաստանի։ Հասկանում ես, այդ տգետները ովքեր դրանք բերեցին եւ մցրեցին, ես քեզ չեմ կարող նկարագրել քանի հոգի այստեղ եւ նույնիսկ ամերիկյան ռազմական անալիստ ինձ հարցրեցին. Արցախցիները հայերեն են խոսում։ Ինչ է Արցախցին։ Դու հասկանում ես, կրթված զարգացած մարդիկ ընկան confusion-ի մեջ։ Սկսեցին մտածել, իսկ միգուցե հայը եւ արցախցին նույնը չի։ Հասկանում ես, մեզ իրարից այտենց բաժանեցին սրան։ Հետո Լևոն Տեր-Պետրոսյան եւ Վազգեն Մանուկյան խումբը Լենին Տրոցկի խաղալով իրար մեջ կործանեցին դեմոկրատիա դառնալու մեր բոլոր հնարավորությունը 96 թվականին խեղդեցին այդ հայ ժողովրդին դեմոկրատիկ հասարակություն դառնալու բոլոր իղձը, սարքեցին մի հատ դեսպոտիկ հասարակարգ։ Եվ դրանից հետո ամբողջ մեր բանակը փոխանակ ստեղծեին մի հատ հզոր բանակ, Մարկուս Աուրելիուսի բանակ, իրանք ստեղծեցին Քաջարի զինվոր շվեյկի բանակ, ամեն ինչ ֆիկտիշացված, ստերի վրա հիմնված, հասկանում ես, եւ այսօր արդեն որ երրորդ պատերազմն է հիմա, որ նույնիսկ փոքր պատերազմ ենք, անընդհատ ասում ենք, այս պատերազմում միայն գոյատևեցինք, որովհետեւ մեր հայ երիտասարդությունը քաջություն ցուցաբերեց։ Երբեք չենք ասում, որտեղ լավ ռազմական ստրատեգիական միտք կար հետևը, որ այս խելացի ռազմաճակատը հաղթեցին, այսինքն հայկական բանակը իր գեներալիտետը բացարձականապես կոռումպացված եւ քաղաքականապես տգետ եւ ռազմականապես տգետ մի մարդկանց խումբ էր, որը դավաճանեց իր զինվորին եւ սպային։ Տես հիմա այն օրը գեներալ Մելքոնյանը իր հարցազրույցների ժամանակ ասաց ամբողջ ռազմաճակատով ասեց, ամբողջ ռազմաճակատի ճանապարհով ասեց դավաճանություններ են տեղ ունեցել, այսինքն խմբեր են եկել եւ սպա եւ զինվորական, որ այդ առաջնագծում կանգնած տղաներին ասել են մի կռվեք, Նիկոլ այսօղցա անցել է երբ արդեն 15 օր մի հատ դավաճան ձերբակալվեց։ Ուր են այդ դավաճանները, ինչի չեն ձերբակալվել, այսինքն մեր մոտ ոչ թե տեղի ունեցել մի հատ դավաճան, այլ մի քանի հատ դավաճան, այսինքն մի ամբողջ դավաճանական կոնսպիրացիա է տեղի ունեցել հայ ժողովրդի դեմ, հասկանում ես, եւ հենց դրա պատճառով մեր ժողովուրդը այսօր ընկած այս confusion-ի մեջ, որտեվ հայը եւ այն հայերեն խոսացող չհայը, որոնք որ կապ չունեն այդ մշակույթի հետ, ուղղակի պատահաբար ծնվել են այդ հողի վրա եւ դրանք պատահական ուխտագնացներ են, նրանք հայկական մշակույթի հետ կապ չունեն, ընկել են կոնֆլիկտի մեջ իրար հետ։ Ահա թե ինչ է տեղ ունենում մեր հետ հիմա։ Մենք ներքին պայքարի եւ կռվի մեջ ենք արդեն մոտավորապես։ Գիտես 30 տարին շատ երկար ժամանակ էր երկիրը ոտքի կանգնացնելու։ Եթե դու հիշում ես Դավիթ Բեկի պատմությունը, ընդամենը 7 տարվա մեջ ինքը այնպիսի պետություն ստեղծեց, որ նույնիսկ պարսիկները թույլ տվեցին իրեն իր ազգային փողը տպելու։ Ընդամենը 7 տարվա մեջ։ Բայց գիտես ինչ արեց Դավիթ Բեկը առաջինը, երբ որ ինքը պետություն էր ստեղծում, առաջինը ձերբակալեց եւ սատկացրեց այդ Արցախի եւ Սյունիքի բոլոր մահմեդականացված հայ մելիքներին։ Այսինքն առաջինը դավաճաններից ազատեց երկիրը։ Իսկ մենք ունենք մի հատ մեծապատիվ մուրացկան ներողություն, այսօր չէի ուզում այդ բառերը օգտագործեի, բայց հիմա բոլորս եփվում ենք մեջից եւ բոլորս մեջից անընդհատ ներքին մոնոլոգի մեջ ենք զայրույթի։ Այս պարոն Փաշինյանի արածը սարսափելի խայտառակություն է, սարսափելի։ Դավաճանության մի ուրիշ տեսակ է, որտեվ նա ոչ միայն չձերբակալեց այդ խուժաններին եւ խուլիգաներին, որոնք անում են, այլ հակառակը
թողալով նրանց պաշտոնի, անցավ գործարքի նրանց հետ եւ արեց նրանց գործը։ Սա այդ ԼՏՊ, Սերժ, Քոչիկ, չգիտեմ, այդ բոլոր խմբի այդ չհայերի երկար պարբերված պլանն էր մասնատելու Հայաստանը եւ հանձնել ռուս-թուրքական դաշինքին, ինչպես բոլշևիկները արեցին 20-ական թվականներին, մեկ ու մեկ նույնը, ինչպես Ղարսում պատերազմի ժամանակ բոլշևիկները ագիտացիա էին անում հայ զինվորների մեջ, թե պետք չի կռվել մեր պրոլետար թուրք եղբայրների հետ, նույն տեսակի հիմա պատերազմի մեջ էլի էս չհայերը անցան ագիտացիա եւ պրոպագանդայի, որպեսզի չկռվի մեր բանակը, այլ բարոյալքվի։ Հասկանում ես, եւ նույն տեսակի դավաճանական ակտով ստորագրեց այս կապիտուլյացիան եւ առանց կռվի հանձնում ենք հիմա հողեր։ Սենց բան ես չի եղել։ պատմության մեջ։ Տեսեք, պարոն Սարգսյան, մենք խոսել ենք շատ նախքին 2 տարիների ընթացքում կապված քիչ առաջ էլ վկայակոչեցիք դատական համակարգ եւ այլն, հատկապես սահմանադրության փոփոխության թեման։ Տեսեք, Սերժ Սարգսյանը մցրեց այդ սուպեր վարչապետական համակարգը, մեկ անձի իշխանություն։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, խոստանալով փոխել այդ համակարգը, նա չփոխեց, ամեն ինչ արեց, որպեսզի այն պահպանվի մինչև վերջ եւ եկավ ասավ պատերազմի օրը նա այդ սուպեր վարչապետական, ուրեմն ամինչ այդ փոխեց սահմանադրական դատարանը արեց Իրանով, որպեսզի չկարողանան որևիցե որոշում նաեւ բողոքարկել եւ եղավ պատերազմը, որի ընթացքում ինքը այդ սուպեր վարչապետական եւ հլու հնազանդ, ուրեմն սահմանադրական դատարանի պայմաններում նա ինքը որոշում կայացրեց ամբողջ ազգի փոխարեն։ Սա արդյոք պատահական էր, թե միգուցե շատերն ասեն դա conspiracy theory է կամ դավադրապաշտություն է, բայց չեք կարծում, որ այս հողերի հանձնման process-ը սկսել էր դեռևս այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը կամավոր ստանձնել էր այդ դերը եւ 2.5 տարի խաբելով ժողովրդին սևեր սպիտակներ եւ այլն պահպանեց այդ համակարգը եւ բերեց հասրեց այն պահին, որ նա պետք է ստորագրի եւ հանձնի ամեն ինչ, այդ թվում նաեւ Շուշին, նաեւ պանթուրքիզմի դարավոր երազանքը իրականացնող ճանապարհը դա եւ հիմա դեռ չգիտենք թե հետագայում ինչ քայլեր են լինելու։ Իդեպ եւս երկու բան ավելացնեմ, բացի դա, ուրեմն Ադրբեջանի դրոշի օրը հանձնվում է Շուշին։ Այո։ Մեր հայրենատիրության օրը նոյեմբերի 22-ը 3 էր։ Ուրեմն հայտարարվում է ՍԿՕ օր, էլ ինչ։ Եվ այդպիսի մի շարք, եւ այսօր ուրեմն Մոնթեի ծննդյան օրը հանձնվում է Քելբաջարը։ Սրանք պատահական այսպես համընկնումներ են, թե կարծում եք կապ կա այդ ամեն ինչի մեջ։ Ճիշտն ասած, չգիտեմ, ես շատ դժվար է այդ մարդու միտքը կարդալը, բայց պետք է մարդուն միայն դատել իր գործողություններով։ Ոչ թե ինչ ասում։ Գիտես, դատարկախոսությունը հաղթելու ենք, Հայաստանի հպարտ քաղաքացիացիան, այդ բառից արդեն սկսեցինք զզվել։ Ոչ մի հպարտություն չկար իր արածի մեջ, ոչ մեկը մեզի հպարտ չենք զգում հիմա, բայց փաստը որ ինքը շարունակեց այդ դավաճանների արածը եւ հանձնեց մեր ոչ միայն հանձնելա մեր հայրենիքը, եթե դու քարտեզին նայում ես հիմա, գիտես դա ինչի որ մի հատ ճակատամարտ ենք կորցրել ու հետ ենք եկել, այնքան տխմար եւ տգետ ձևի այդ քարտեզը սարկած հիմա մի ամբողջ հայ ժողովրդի մասնիկ առանձնացված դրած մի ժողովրդի մեջ, որ իրան գենոցիդի է ենթարկել։ Հասկանում ես, սա պոտենցիալ մի հատ բոմբա, ռումբ, որ հետո պայթելու է եւ ամբողջ հայ ժողովրդի վերջն է բերելու, որովհետեւ ես ձեզ երաշխավորում եմ, որ սա պատերազմի վերջը չի։ Սրա արածը այս Նիկոլ Փաշինյանը վիրախմբի ինքը մենակ հո չի։ Իր այդ իմ քայլականները նույնպես բավական տգետ անձնավորություններ են, որտեղ իրանք կուրորեն հետևում են սրան։ Տես իրանք հիմա թուրքերը արդեն բերում են իրանց զորքերը դեպի Ադրբեջան։ Ինչ է նշանակում սա։ Հիմա Հայաստանը երկու կողմանից շրջապատված է լինելու թուրքերով։ Քեզ թվում է մեր հայկական պատմությունը մեզ ինչ ասում։ Մեզ ասում է, որ սա միայն ժամանակի հարց է, մինչև սրանք երկու կողմից հարձակվեն Հայաստանի վրա։ Եվ թուրքերը իրանց պլանը կատարում են շատ մեթոդապես։ Նրանց պլանն է վերցնել Հայաստանը, հայերից մաքրել եւ հայկական մշակութային արժեքներին տեր կանգնել։ Այսինքն սրանից 100 տարի հետո, երբ որ գան պեղումներ կատարեն,
ու գտնեն Պորտասար, անունը դնեն Գյոբեկ Քեպլե, որ մեր Արարատները կդառնա Ար, որ գիտես մեր ամբողջ Ուրարտուն հանգարց կպարզվի, որ թուրքերի նախնիներն են, եւ իրենք նոր սերունդ կմեծացնեն, որը տենց էլ կկարծի ու կմնա։ Եվ իրանց համար դա ամենակարևորը դա է, որ իրանք identification վերցնեն, որտեվ թուրք ազգ այսօր չի կարողանում հասկանալ ինքը ով է, որտեղից է։ Իրանք հիմա պետքա մեր identification վերցնեն եւ դա անում են, որտեվ մեր հայրը մեջից, մենք հայրս, մենք այնքան պարակտված ենք հայրը եւ այդ հայրեն խոսող բնակչությունը, ոնց որ ասում են, որ մենք այդ identification-ի խնդրեմ ունենք։ Մենք ենք, որ չենք կարողանում ինքներս հասկանանք։ Մենք եվրոպացի ենք, ասիացի ենք, թե եվրասիացի։ Ով ենք մենք, որ հասարակարգի մեջ ենք գոյատևում։ Ես հիշում եմ մի անգամ այս մասին մենք խոսեցինք, որ պարոն Փաշինյանը ամիսներ առաջ իր մի լայվերից մեկում ասում էր ես ոչ արևմտամետ եմ, ոչ ռուսամետ եմ, ոչ էսի եմ։ Եվ այդ թեմայով մենք խոսակցություն ունեցանք։ Եվ այդ ժամանակ ասացինք, որ Հայաստանում ինստիտուտներ չկան, պետական ինստիտուտներ չկան, չէ՞։ Մենք հիմա նաև հասկացանք, որ այո, չկան։ Հայաստանը, դա մի հատ ոնց որ failed state, ոնց որ Սոմալիան, ոնց որ Սուդանը, այսինքն ոչ կրթության համակարգը կրթության համակարգ չի, բանակը բանակ չի, բանկը բանկ չի, ոչինչը ոչինչ չի, հասկանում եք, չկան այդ ինստիտուտները։ Բայց այդ ինստիտուտները որտեղ կան։ Այդ ինստիտուտները միայն կան արևմտյան հասարակության մեջ։ Միայն արևմտյան Եվրոպա, Ամերիկա, Կանադա, Ավստրալիա եւ Ասիայում միայն Ճապոնիան։ Այս միայն երկրներն են, որ ունեն այդ դեմոկրատիկ արժեհամակարգ եւ ինստիտուտները։ Մյուս երկրները ռազմական խունտայի մեջ են։ Տես մեր կողքի հարևանները Թուրքիա, ռազմական խունտա, կողքը իսլամական խունտա, Ադրբեջանը մի հատ ուրիշ դիկտատուրա, ու տենց շարունակ գնում ես։ Այսինքն մեր ժողովուրդը պետք է այդ որոշումը կայացնի, հիմա պետք է կայացնի այդ ժողովուրդը, ինքը ով է։ Մենք եվրոպացի ենք, ուզում ենք ազատ ապրենք, թե մենք ուզում ենք ապրենք խունտախանական մի հատ դիկտատուրայի պես, ոնց որ այսօր Հայաստանի այդ օլիգարխներն են, չէ՞, ամեն մեկին որ տեսնում ես, ոնց որ մի հատ խան լինեն։ Իրենք ժողովուրդ հաղթատության մեջ, իսկ իրենք բենտլիներով եւ պալատներում ապրող։ Այս տեսակի հասարակություն, միայն դու երբ որ գնում ես Աֆղանստան, Պակիստան, դեղ ես տեսնում։ Երբ որ դու ճանաչում ես դեպի Եվրոպա, բայց մյուս կողմից ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, մյուս կողմից մեր հասարակությանը հրամցվել է Հայաստանի, որ արևմուտք, արևմտյան արժեքները դրանք սորոսական արժեքներ են, միասեռականություն, չգիտեմ, ընտանիքի քանդման, այն ինչ որ հիմա այստեղ է կատարվում, այսինքն սորոսական այդ գաղափարախոսությունը, որը իդեպ իմ քայլը կոչվածը փորձում է ներմուծել Հայաստանի մշակույթի մեջ, կրթության մեջ, գիտության մեջ, այսինքն քանդել։ Նաև կուզեմ այդ մասին խոսեք, պարոն Սարգսյան, որովհետև մեր հասարակության մեջ այսպես չուրըմբռնում կա, արևմուտք ասված, իրենք պատկերացնում են հոմոսեքսուալիզմը, այն որ երեխային պիտի ասեն, թե ինքը պիտի որոշի իր սեռը, ոչ թե ծնողը պետք է որոշի, այն որ ասենք պետք է եկեղեցիները քանդեն եւ ասեն, որ օրինակ Աստվածաշունչը դեմ է միասեռականությանը, ուրեմն պետք է Աստվածաշունչը փոխել, ինչպես Ջո Բայդենն է հիմա ասում։ Եվ նմանատիպ, այսինքն այդ ճշգրիտ ընկալումն էլ չկա։ Քանի որ հենց նույն արևմտամետի անվան տակ Փաշինյանական իշխանությունը, իմ քայլական եւ այլ սորոսական այդ ուժերը ուրեմն մտան եւ այսինքն ամբողջական պատկերացումը ոչնչացվեց, թե ինչ է ժողովրդավարությունը, ինչ է արևմտյան արժեքները։ Սրա մասին էլ կուզեմ խոսեք։ Այո, դա տիպիկ, շատ գիտես, դա շատ հաջող աշխատանքն է ռուսական KGB-ի, այո, եւ Հայաստանում իր KGB-ի ԱԱՑ կոչվածի եւ ինչպես հիմա մենք գիտենք, բոլոր ասպարեզներում դրանց այդ ռուսուլմանների, այդ KGB-իստների շարքերը շատ նպատակադրված աշխատում են։ Մենք պետք է լսենք նախկին KGB-ից արևմուտք փախած տղաներին, որոնք որ բացատրում են KGB աշխատանքը, որը 80%-ով կոչ դեզինֆորմացիա եւ սաբոտաժ եւ ընդամենը 20% ինչ որ գործողություններ են անում։ Այսինքն նրանք այդ սաբոտաժի եւ դեզինֆորմացիայի մասնագետներն են եւ իրենք Հայաստանը եւ մեր երկիրը ներսից պայթեցրեցին։ Իրենց հաջողվեց դա անել, որտեւ հիմա Հայաստանում համատարած տիրում այդ թյուր կարծիքը, թե Հայաստանի ապահովությունը միայն գալիս է Ռուսաստանի հետ։ Իսկ դա բարձրացակապես
ճշմարտությունն է դրա հակառակը, որտեվ եթե Ռուսաստան այսօր դիրքավորվեց այդտեղ, դա միայն ժամանակի հարց է, որ եւ թույլատրեց Հայաստանը, դա միայն ժամանակի հարց է, ինչպես Աֆղանստանից, ինչպես Սորիստերից, ռուսները լինելու են կոնֆլիկտի մեջ արևմուտքի հետ եւ լքելու են։ Ռուսաստանը դա կործանվող երկիր է տնտեսապես, չի կարողանալու նա պահի այս պերիֆերիաները, նրանք իհարկե պարոն Պուտինը զբաղված է սովետական միությունը վերականգնելու այդ աշխատանքի վրա, որտեվ գիտես Ռուսաստանում ոչինչ չի արտադրվում, նույնիսկ կահույք չի արտադրվում, նույնիսկ հագուստեղեն չի արտադրվում։ Այդ մարդիկ միայն վաճառում են վատ որակի զենք եւ նավթ եւ գազ։ Նրանք միայն ապրում են դրանով։ Այսինքն որպեսզի իրենք կարողանան ապրել, իրանք նորից այդ տերիտորիաները պետքա վերականգնեն, որ այդ ժողովուրդները նորից իրանց համար աշխատեն։ Իրանք այդ պլանի մեջ են աշխատում ռուսական կայսրությունը, բայց իրենք տնտեսապես այնքան թույլ են, որ այդ երկիրը ամեն 70-100 տարին մեկ պայթում է ներսից։ Եվ դա նորից է տեղ ունենալու։ Եվ դրանք գնալու են այդտեղից։ Իսկ ի՞նչ է լինելու այդ ժամանակ։ Այդ ժամանակ Հայաստան դիմաց լինել մենք ունենալու ենք շատ թույլ, հələ այս կապիտալության ստորագրած փաստաթղթի ամենազարհուրելի մասը ամեն կետն է զարհուրելի, բայց ամենազարհուրելին, որ Մեղրի շրջանով ռուսական խաղապար զորքերի հովանավորության տակ այս մեր մեծապատիվ մուրացկանը հնարավորություն է տալիս այդ երկու թուրքերին իրար հետ կոմունիկացվելու, այսինքն կապվելու։ Դա այն որ ասում են մենք 80%-ով ենք շրջապատված, հիմա մենք հայ ժողովուրդը լինում է 100%-ով շրջապատման։ Դա ներելի չի։ Եվ ես կարծում եմ, որ պետք է այս պայմանագիրը չեղյալ համարվի, սա մեր միակ ձևն է առաջ։ Եթե այս պայմանագիրը աշխատեց, եթե այս մարդը մնաց իշխանության գլուխ, շարունակեց մնալ, եւ եթե այսպես սկսեցին մեր հողերը տալ, Խարվաճար, Լաչին, SNNN, դա ասում եմ քեզ, բերելու է մեր հայկական քաղաքակրթության վերջը։ Ես վատատես մարդ չեմ կյանքում, ես լավատես եմ, բայց իմ հասարակ աշխարհակաղակականության անալիզը եւ մեր պատմության անալիզը մեզ ասում է, որ մյուս քայլը Զանգեզուր եւ Սյունիքն են կտրելու Հայաստանից, դատարկեն Հայաստանը, հայերը փախնելու են, թողելու են գնան, որտեվ իրանք երկու կողմից գենոցիդ արված ժողովրդի մեջ չեն կարող ապրել, եւ դելինը մեր քաղաքակրթության վերջը։ Իսկ ինչ որ մենք խոսում ենք եվրոպական արժի համակարգի մասին, կոչվում է եվրոպական քրիստոնեական արժի համակարգը։ Եվրոպական քրիստոնեական արժի համակարգը ոչ եկեղեցու մասին է եւ ոչ էլ հոմոսեքսուալների կամ այլ բաների։ Եվրոպական քրիստոնեական արժի համակարգը հիմնված է մի բանի վրա՝ մարդու ազատության իրավունքի վրա։ Եվ դա սկսել է 1215 թվականից, եւ անգլիացի բարոնները հանդիպեցին իրենց թագավորին եւ նրան դեմ տվեցին ստորագրելու մագնա կարտան, որ իրենց ասում էր, որ դու այսօր սրանից հետո որպես թագավոր իրավունք չունես ունենալ բացարձակ իշխանություն։ Սրանից հետո եթե մի մարդը սխալ է թույլ տվել, նրան դատարանը եւ ատենակալները միայն կարող են դատեն, որտեղ մենք բոլորս ծնված ենք ազատության իրավունքով։ Եվ այդ 1215 թվականից հետո 600-700 տարի այդ միտքը եվրոպական փիլիսոփաները զարգացրեցին։ Դա փիլիսոփայության էթիկայի տեսանկյունից է, ինչ նշանակում լինել ազատ մարդ։ Եվ իհարկե Թոմաս Ջեֆերսոնը ամերիկյան անկախության փաստաթղթի մեջ ամրագրեց այդ մտքերը, երբ որ ասեց, որ մեր իրավունքները մեզ տրված են արարչից, մենք ծնվել ենք այդ իրավունքներով, մեզ ոչ տվել այդ իրավունքը պետությունը, ոչ էլ որևէ թագավոր, եթե այդ իրավունքներն են կյանքի, ազատության եւ ազատության հասնելու երջանկության մեջ։ Life, liberty and pursuit of happiness, այսինքն մարդը ինքն է իր կյանքի տերը, ես եմ որոշում այնպես ինչպես ուզում եմ ապրեմ եւ ես եմ որոշում ինչպես եմ իմ երջանկությունը փնտրում։ Իսկ երջանկություն փնտրելու այդ գաղափարը փիլիսոփայության մեջ դա մասնավոր սեփականության գաղափարի վրա էր հիմնված, որտեղ մասնավոր սեփականությունը դա չի նշանակում միայն մասնավոր հող կամ տուն, դա նշանակում է քո մարմինը, քո մտքերը։ Դու այսինքն դու ես քո մարմնի եւ մտքերի տեր-տիրական եւ դու ես որոշում քո կյանքի ճանապարհը։ Ահա ինչ է նշանակում եւ իրանք կարողացան ստեղծեն արևմուտքում հասարակություն, որտեղ մարդկանց կյանքի որակը շատ ավելի բարելաված է եւ դու հասկանում ես դա միայն երբ որ սովետական փթած հասարակարգից, որի մեջ մենք մեծացել ենք,
եկանք 33-4 տասնամյակ առաջ հայտնվեցինք Արևմտյան հասարակարգում, որտեղ մենք մեզ գտանք եւ մեր արժանապատվությունը։ Միայն երբ որ երկուսում դա ապրես, դու տեսնում ես ինչա նշանակում ապրել մի հասարակության մեջ, որտեղ այդ արժեքները բոլորի գիտակցության մեջ են։ Հասկանում ես։ Եվ իհարկե ռուսները մեծ վախ ունեին, որովհետեւ մենք այնքան հզոր սփյուռք ունենք։ Ամերիկացիները հիմա ես դա ասում են, որտեվ մենք այստեղ ամերիկահայերս բոլորն ենք ամերիկացի ընկերներ, անձնական խոսակցությունների մեջ ենք, նրանցից որանք փիլիսոփաներ են, գիտնականներ կամ քաղաքական գործիչներ, օրինակ ինձ շատ են հարցրել, ինչ տարբերություն կա Ամերիկայում բնակվող հայ եւ Հայաստանի հայ։ Իրանք փորձում են հասկանալ, ինչպես է այս ամերիկահայը այսքան ամերիկյան հասարակության մեջ հաջողակ եւ լավ պաշտպանում են, նույնիսկ հայնական պատերազմի ժամանակ հայ զինվորները, մրինները կռված ամերիկյան բանակում գնահատված փոքրամասնությունը հայերը Միացյալ Նահանգներում 1989 թվականին էր կարծեմ, որ Թոմ Բրեդլին, որ այն ժամանակը Լոս Անջելեսի մերն էր, ասեց, եթե ասեց բոլոր փոքրամասնությունները Լոս Անջելեսում լինեն հայերի նման, ասեց մեզ բանտ պետք չի, որտեվ այդ թվականին բանտում մի հատ հայ չկար։ Իսկ հիմա լեցուն է Լոս Անջելեսի բանտը հայերով։ Հայաստանից եկած մեր հայ գողականներով ու այդ մաֆիոզներով լեցուն է։ Հասկանում ես, այս մարդիկ փորձում են հասկանալ ով է այս ազգը։ Ինչպես այս ազգը ստեղից քան արևմտյան համակարգի մեջ աշխատում եւ գտնում իրեն, եւ հանկարծ ռուսական, եվրասիական համակարգի մեջ դառնում են գող, խաբեբա եւ ստախոս։ Եվ հիմա մեր քաղաքական իրականությունը դրա մեջ է։ Գողերը, նախկին գողերը, մաֆիոզները, այսօրվա ստախոս շարլատանները, որոնք որ այսօր իմ քայլական ստախոս եւ շարլատան ուրիշ բառնաց չի կարելի ասել, եւ մեր մի քանի ազգային ուժերը, որոնց մցրել են անկյունը եւ չեն թողում մեր ազգային ուժերը ովքեր են։ Ազգային ժողովրդական բևեռ սասնացրեր, ցեղակրոն կուսակցություն, ազգային ինքնորոշման միավորում, Արթուր Արմինի ստեղծած խումբ, այսինքն մի 3-4 ազգային խումբ ունենք, որոնք պարտադիր չի իրենց այդ ամեն ինչում համաձայնվեց, բայց գիտես, որ այդ մարդիկ սիրում են իրենց երկիրը եւ ունեն այնքան գիտելիքներ, որ ուզում են իրենց հայ ժողովուրդը ապրի իր արժե համակարգի մեջ, որտեղ մենք աշխարհի հին ազգերից մեկն ենք։ Հասկանում ես, այդ եվրոպական քաղաքակրթության մեջ շատ մեծ լումա է ունեցել հայ ժողովուրդը։ Այս հաղորդման մեջ մենք չենք կարող գնանք դրան, բայց մեկ ուրիշ թեմայով առանձին առիթով։ Շատ կարևոր բան է դա, հա։ Այո։ Օրինակ, այս ամեն ինչի մասին մենք խոսում ենք, հայկական դիվանագետները, դիպլոմատները պետք է իրանք հասկացողություն ունենան, ով է հայը եւ հայի դերը ինչու՞մ է կայանում աշխարհում, որ իմանան ինչի համար են պայքարում։ Հասկացա, իրանք տված են false եւ կեղծ գաղափարներ, եւ իրանք գնում են այդ կեղծ գաղափարներով, փորձում են ինչ-որ կեղծ անվտանգություն ստեղծեն։ Եվ այդ կեղծ անվտանգությունը այսպես մեր ժողովրդի դեմքին է պայթում։ Եվ այսօր մեզ հասցրել է մեր սերունդը կանգնած այս օրհասական արվիրքի առաջ իսկապես կորցնելու Հայաստանը վերջնապես։ Եվ ես չափազատություն չի որ ասում եմ։ Այո։ Եվ պարոն Սարգսյան, ամփոփենք, որն է լուծումը, ինչ լուծումներ եք տեսնում։ Տեսեք, 1 ամիս առաջ մենք միասնական էինք առավել քան երբևէ։ Երբևէ այդպես չէր եղել, ես չեմ հիշում։ Ընդամենը 1 ամիս առաջ։ Անցավ մի ամիս, եւ մենք հիմա պառակտված ենք, թշնամացած ենք առավել քան երբևէ։ Ինչպես հաղթարել սա։ Լուծումներ խնդրեմ, եթե ունեք այդպեսի։ Ունեմ լուծում իմ մտքից մեջ, կարող է շատ մի քիչ controversial լուծում լինի եւ շատերը կարող են չհամաձայնվեն, բայց ես կարծում եմ, որ այսօրվա օրով Հայաստանում պետք է լինի ապստամբություն։ Պետք է հայկական այն հայերը այսօրվա որ Գարեգին Նժդեհ են իրանց զգում, որ իրանց զգում են Դրո, Գևորգ Չավուշ, Անդրանիկ Փաշա, որ ներսից զգում են այդ եղբայրական զգացմունք այդ հերոսների հետ։ Չպետք է թույլ տան, որ այս թուրքական բանակը մտնի քարվաճառ։ Ինչ անենք մի հատ էս մեծապատիվ մեր մուրացկանը մի հատ թուղթ աստորագրել։ Պետք է հայկական բանակի այդ զինվորները անհանդուրժողականություն հայտարարեն եւ պետք է ասեն ոչ, իրանք չպիտի դրքեն իրանց դիրքերը։ Հասկանում ես, մենք պետք է հիմա ինչ անենք, ռուսները մտել են այդտեղ,
ընդեղ են իրանց զորքով իրենք արդեն օկուպացիա են արել եւ պարզա որ այդ Արցախի այդ մասում բոլորին տալու են շուտով ռուսական անձնագրեր եւ այդ նույն արցախցիները նրանց մեծ մասը շատ սիրով համաձայնվելու են լինեն Ռուսաստանի քաղաքացիներ, ինչպես որ այդ ռուս ժուրնալիստը Սիմեոն Պեգովը ամեն անգամ խոսալուց ասում է, որ արցախցիները այստեղ 99% ավելի շատ ուզում են Ռուսաստանի մեջ լինեն, քան թե լինեն Հայաստանի մեջ։ Դե մարդու մոտ առաջանում է հարց. Արցախցիներ, եթե դուք ուզում եք Ռուսաստանի մեջ լինել, ձեր Արայիկ Հարությունյաններով, Դավիթ Բաբայաններով, չգիտեմ այդ բոլոր կիսատ ծախված մարդկանցով, ինչի են մեր երեխեքը գնում պայքարում կռվում ու մեռնում, կամ մենք ստեղ Միացյալ Նահանգներում Իսա քեզ մի հատ բան ցույց տամ, տես Արտուր, չգիտեմ ժամանակ ունենք թե չէ։ Ունենք, խնդրեմ։ Չգիտեմ, կերևա թե չէ։ Ուրեմն սա իմ եղբորս պարտեզն է։ Ամբողջը լեցուն բժշկական սարքավորումներով, որ ինքը մի ամիսը հավաքում է ուղարկում Հայաստան։ Իմ եղբայրս աշխատում է 2 հոսպիտալներում Լոս Անջելեսում, շատ բարձր managerial position ունի։ Մի ամիսը Եվ ինքը մեծացնում է 3 տղա մենակ։ Ինքը մի ամիս է իր 3 տղաներով, Վաչեն, Տիգրանը եւ Նարեկը, եւ ես իր եղբայր իմ 2 երեխաներով ու իմ կնոջից հետ աշխատում ենք իր համար։ Ինքը մի ամիս է մոբիլիզացրել ես բոլորից ամբողջ Լոս Անջելեսից հավաքում է բժշկական կարևոր, շատ կարևոր սարքավորումներ եւ ուղարկում է Հայաստան։ Հայաստանից զանգում են բժիշկները իրան ասում են՝ «Սիրելի Գևորգ, քո ուղարկած ամեն ինչը նստած է պահեստներում չեն կարողանում ռաստամոշկա անեն»։ Հասկանում ես, այս է տարբերությունը։ Այս հայը, որ իր կյանքը, իր ամեն միտքը տվել է իր ժողովրդին, եւ այն մյուս հայը, իբր թե հայը, ավելի ճիշտ չհայը, որը պատրաստ է ամեն ինչ ծախելու։ Մենք դրա դիմաց պետքա կանգնենք։ Պետքա մեր բանակի մեջ հիմա տեղ ունենա ապստամբություն եւ պետք է ասեն մենք չենք ստորագրում այդ չենք ենթարկվում, չպետք է ենթարկվեն, պետք է պարտիզանական պայքար սկսվի եւ պետք է այդ հողերը պահել, այդ գյուղերը պետք է պահել, պետք է ադրբեջանցին իմանա, որ եթե գալիս այս գյուղը գրավի 20 հոգով 18-ը մեռնելու են։ Հասկացար։ Ջորջ Վաշինգտոնի բանակը մինչև ջարդեց անգլիացիներին, որ այն ժամանակ կոչվում են Red Coats, այսինքն այն ժամանակվա ամենահզոր բանակն էր եւ իրանց հետ էլ կռվում էին պրուսիական վարձկանները։ Ջորջ Վաշինգտոնը աշխարհազորով 18-ից 25 տարեկան տղաներով դրանց հետ պատերազմի դուս եկավ եւ 30,000 երիտասարդ ամերիկացիներ մահացան, 50,000 էլ վիրավոր, 100,000 էլ հիվանդություններից։ Եվ ոչ մի պատերազմ չի հաղթել Ջորջ Վաշինգտոնը, բայց ամեն անգամ այնց են կռվում այդ անգլիացիների դեմ։ Այդ անգլիացիները հասկացան, որ սրանց հետ մենք հաղթանակ չենք կարող տանել։ Մեր ավարիայի ճակատամարտը ինչ ա եղել, Արտուր ջան։ Կռվել ենք, հո չենք հաղթել։ Ոչ, կանգնացրեցինք դրանց։ Մեր կռիվը պետքա շարունակվի։ Մենք չպետք է կանգնենք, այս որ կարծում են այսօր Հայաստանի ժողովուրդը, թե այս խաղաղությունը մեզ պետք է, այս մեր փրկում է, սա մի թվացial ավելի վտանգավոր խաղաղություն է, որտեղ սրանից հետո եկող պատերազմի ժամանակ։ Մի րոպե պատկերացրեք, Միացյալ Նահանգները տեսնում ես ինչ տուրբուլենսի մեջով անցնում, մենք ստեղ ենք ապրում, տեսնում ենք, ստեղել են քանդում այս երկիրը ստեղից։ Պատկերացրա Եվրոպան, որ ընկած է իր COVID-ի մղձավանջի մեջ, տնտեսապես չի կարողանում ոտի կանի, եւ Ռուսաստանը վարի գնա, այդ ժամանակ պատերազմ սկսի։ Ո՞վ է Հայաստանին տիրություն անելու։ Միայն հայկական բանակը եւ հայ քաղաքացին։ Պետքա Սպարտային, մեզ հիմա պետքա Լիկուրգոս, որ Լիկուրգոսը որ Սպարտան ստեղծեց, հասկանում ես, բայց Լիկուրգոսը մենակ չէր, 100 սպարտական ընտանիքներ են իրար հետ, եւ իրանք 7 տարեկանից մինչև 60 տարեկան բոլորը դարձել են զինվոր։ Մենք հիմա ազգովի զինվոր պետքա դառնանք, եթե ուզում ենք ապրենք Հայաստանում եւ պահապան լինենք մեր մշակույթին։ Իսկ եթե մենք հիմա սկսենք խաղալ գեոպոլիտիկ խաղեր եւ ընդունենք սենց նախկին գողերին կամ այս շարլատաններին եւ թողանք սրանք մեր ազգի ճակատագիրը որոշեն, մեր վերջը լինելու է մեր քաղաքակրթության վերջը։ Իմ համար դրա հարցի պատասխանը այս դոկումենտը պետքա մենք ազգովի ասենք ոչ, այդ մարդը պետքա դուրս գա պաշտոնից եւ բայց ինքը պետքա նենց անի, որ այդտեղ են մյուս գողերը չգան նստել, թե շա ավելի վատ է լինել, որտեղ գիտես, ռուսների պլանն է
Նիկոլին օգտագործել, որտեվ ինքը այդ նույն Ղազագիրը, որ առաջ ձեր էր անում ուրիշներին, մեր անունից ստորագրեց եւ մենք որպես հայ մարդ ես ապրում եմ Միացյալ Նահանգներում եւ ասում եմ պարոն Փաշինյան, ես չեմ ընդունում քո ստորագրած պայմանագիրը եւ ես անձնապ կռվի մեջ եմ թուրքերի հետ։ Եվ չի վերջանալու դա։ Եվ մեր հայ տղամարդիկ Հայաստանում ապրող մանավանդ զինվորականներ, մենք դեռ զենքել ունենք այնտեղ, զորքել ունենք այնտեղ, եւ մեր քաջությունը մեր մեջ ոչ մեկ չի կարող վերցնի։ Կարող է զենք չտան, բայց քո քաջությունը չեն կարող տանել քեզնից։ Հայ բանակը նաեւ ճիշտ է, ֆիդայական ձևի է կռվել եւ չի ունեցել կանոնավոր բանակ, ես էլ մի ուրիշ խոսակցի, ինձ տեղ մի ռազմական ստրատեգիստ ցույց տվեց հայ բանակի կատարած սխալները թերթերով էին, էջերով, բայց էլի այն առաջնադիրքում կանգնած հայ տղեն են, որ այն մեր լավ երիտասարդները, որ երկելով գնում էին, մեծ ջարդ են տվել թուրքերը, եւ թուրքերը գիտեն իրանք ինչ ջարդ են կերել, եւ մենք չենք կարող վերցնենք դա եւ գցենք ջուրը կարծես տեղի չունեցել, այդ երեխաների մահը չի կարելի արատավորել, հակառակը մենք պետքա սատար կանգնենք նրանց, այսինքն պետքա նորից ասենք իրանց, դուք մեռակ երեխեք, բայց դուք մեռել եք, որտեղ հող ենք պահում, մենք էլ ենք գնում կռվելու, մեր կռիվը պետքա շարունակվի, հիմա հայկական բանակը, Արցախի բանակ, այս ամեն ինչը պետքա վերանա, հիմա Հայաստանում պետքա մի ուժ գա, իշխանության պետք ասի, sense բան չկա, Արցախ Հայաստան, դա Հայաստանն է, եւ դա էլ մեր բանակն է, եւ մենք չենք ընդունում այս մարդու ստորագրածը, որտեվ սա ոչ սահմանադրական է, այս մարդը ոչ բերեց պարլամենտ դիսկուսիա արեց, այս մարդը այնքան ազնվություն չուներ, որ գարացել ժողովուրդ, մեզ sense նվաստացուցիչ բան են առաջարկում, եթե դուք համաձայն եք ապրել նվաստացուցիչ ստրուկի նման, գնամ ստորագրեմ ձեր համար, բայց եթե դուք ուզում եք արժանապատիվ, անկախ, լավ, աշխարհում հարգված եւ ճանաչված ազգի զավակներ լինեք, մենք պետքա կռվենք, ամեն ազգ տվել է այդ կռիվը։ Չկա ոչ մի եվրոպական ժողովուրդ եւ ոչ էլ Ասիայում, որ իր համար օրհասական կռիվ չի վարել։ Եվ պետք է այս կռիվը մեր օրհասական կռիվն է, բայց հիմա գիտես ցավալին ինչ է իմ համար, որտեվ իսկապես եմ ասում, երբեք չեմ տեսել աշխարհ այսքան հակաթուրքական։ Այսինքն մենք կարող ենք հիմա մեր դիվանագիտական կորպուսը փոխել, խելացի մարդկանցով լցնել, ունենալով այսքան սփյուռ, կարող ենք ստեղծել մեր ազգային ծառայությունը, որը իսկապես մեր ազգին կծառայի։ Գիտես, Պարոն Սարգսյան, բայց այդ նույն աշխարհը լռում էր ամբողջ 44 օր, հատկապես գլոբալիստները, հատկապես դեմոկրատները, որոնք իշխանություն ունեն, լռում էին։ Այսինքն ընդհանուր այդ 44 օրի տպավորությունը այնպեսն է, թե ամբողջ աշխարհն է մեր դեմ։ Միգուցե իրենց հոգու խորքում հակաթուրք էին, բայց գործողություններ չէին ցույց տալիս։ Այո, ճիշտ ես ասում դու, իրենք գործողություններ չունեն, բայց ինչի։ Տես Հայաստանը, հայկական այդ ապիկար կառավարությունները, ԼՏՊ, ՄՏՊ դրանք բոլորը։ Հայաստանը դարձել են դաշնակից մի ազգի, որ այսօր եվրոպական հասարակության համար մեկ ճշնամին է։ Նրանք նայում են Հայաստանին, որպես դաշնակից Ռուսաստանի։ Այստեղ ինձ քանի անգամ ասեցին, այն հայերին շատ սիրող ռազմական գործիչներ ամերիկյան, որ ոնց զենք տան վերջի տեխնոլոգիայով Հայաստանի, երբ որ այդ զենքը ասում է Ռուսաստանի ձեռ անմիջապես։ Հասկանում ես, դրա համար մեր երկիրը չէր կարող իրեն թույլ տալ, որ այդպես մի կողմանի գնար մտներ եւ դառնար ռուսական օրիենտացիայի։ Դա է միակ պատճառը, որ մեզ չեն օգնել։ Ոչ թե որպես մեզ չգիտեն, եւ վերջի վերջո նաեւ դու գիտես, որ այսօր կարդում ենք պատերազմի առաջի օրերից։ Դու տեսա, որ ամբողջ համաշխարհային մամուլը գրեթե 90%-ը շուռ էր եկել Էրդողանի դեմ։ Հասկանում ես, մենք չօգտագործեցինք այդ պահը։ Մենք չօգտագործեցինք մեր դիվանագիտական տգետ այդ խավը չկարողացավ գնալ եվրոպական եւ ամերիկյան մայրաքաղաքներում եւ մեր case-ը պլիդաներ, բացատրել այնտեղ, թե ինչ է նշանակում մեր համար գոյատևում։ Չկարողացան այդ անել, որտեվ իրանք այնքան ամերիկացիք ասեցին, ուզում ենք սկանդինավյան խաղապահբաներ գան, վերկացան այս փաշինյանականներ ասեցին ոչ միայն ռուսական պիտի գան։ Արցախի ներկայացուցիչները ասում են, ովքեր որ ռուսական խաղապահբաների դեմ են խոսում, դրանք պայքարում են ռուսների դեմ։ Հիմա իրանք դարձել են ռուսների պաշտպանը։ Եթե դու Եվրոպայում ապրող քաղաքական գործիչ ես եւ նայում ես այդ երկրին քեզ ճշնամի, դու մտածում ես, ինչպես կարող ես այդտեղ ներկնել։ Ինձ համար նույնիսկ
շոկային է, որ այս ամեն ինչի մեջ դեռ Ֆրանսիան ու Ամերիկան այս ամբողջ հայկական կուրորեն ռուսական կոշիկի տակ մտած քաղաքականության մեջ դեռ նրանք փորձում են ինչ-որ ասել, որ մենք համաձայն չենք այդ հայ ժողովրդի հանդեպ տեղ ունեցած այդ անարդար փաստաթղթի հետ։ Հասկանում ես, դրա համար դիպլոմատիկ աշխատանք է պետք կատարել։ Իսկ դու ինձնից լավ գիտես, Հայաստանի դիպլոմատիկ կորպուսի վրա ճկը նույնը, ինչ որ բանակը, Քաջարի զինվոր շվեյկի արկածները, դեմագոգների եւ տգետների մի հավաքածու, որ մեր լիքը լավ մարդ կա Հայաստանում, ես մեկ-մեկ ինտերվյուներ լսում եմ, խելացի մարդիկ կան այնտեղ, խոսում են աշխարհից ճանաչող, բայց նրանք մարգինալացված են, որտեղ Հայաստանի ղեկավար նստել էր նարցիսիզմով, նիհիլիզմով, գողերից հետո ընկանք մի հոգեկան պրոբլեմներից եղ մարդու ձեռը, որտեղ միայն դու պիտի նարցիսիզմով հիվանդ լինես, որ չթույլ տաս քո ազգի խելոք մարդիկ գան քեզ խորհուրդ տան։ Հասկանում ես, այդ է վիճակը։ Ոչ թե հայրին չեն սիրում Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում, այլ գեոռազմական որպես ստրատեգիական որոշումներ, մենք սխալ որոշումներ ենք կայացրել, մենք պետք է այդ ուղղությամբ աշխատենք դեռ։ Հասկանալի է, շատ շնորհակալ եմ պարոն Սարգսյան հետաքրքիր զրույցի համար եւ առաջիկայում եւս իրադարձությունները այնքան հաճախ արագ են զարգանում, որ մենք հաճախ պետք է կարծիք արտահայտենք, այնպես որ առաջիկայում կխնդրեմ շարունակենք մեր զրույցը հետագայում։ Միշտ սիրով, սիրելի Արտուր ջան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, նաև ձեզ շնորհակալություն մեզ հետևելու համար։ Ուզում եմ մեկ հայտարարություն անել, մենք քիչ առաջ խոսեցինք նաև Հայաստանին օգնելու մասին, պարոն Սարգսյանը ասաց, որ իր եղբայրը բժշկական սարքավորումներ եւ այլն, մենք շարունակում ենք օգնել, շարունակում ենք տարբեր ուրեմն ակցիաներ իրականացնել, իհարկե ոչ Հայաստան հիմնադրամի միջոցով, որտեղ անձամբ ես չեմ վստահում եւ կարծում շատ շատերը չեն վստահում, բայց ուղիղ օգնություն ընտանիքներին եւ ահա դեկտեմբերի 5-ին եւ 6-ին Մուրիետա քաղաքում լինելու է ինտերնացիոնալ այս միջազգային ցուցահանդես վաճառք, հայ նկարիչներ են մասնակցելու այդ թվում եւ վաճառքից գոյացած գումարի 50-ից մինչեւ 100%-ը ուղղվելու է մեր այն հերոսների ընտանիքներին, ովքեր որ զոհվեցին Արցախյան պատերազմի ընթացքում, մենք կտեղադրենք նաեւ ուրեմն հոլովակը առաջիկայում, եղեք, մասնակցեք, գնումներ կատարեք եւ այդքանով օգնեք նաեւ այն ընտանիքներին, որոնք այսօր ավելի շատ օգնության կարիք ունեն։ Այսքանը շնորհակալություն, կհանդիպենք։